Հայր մեր, որ երգինս ես, Սուրբ Եղիսի անունը քո։ Նախ Պանթեոնում ծաղիկներ են խոնարհում, հարգանքի տուրք մատուցում պատերազմին մասնակից հերոսների հիշատակին։ Հետո աղոթք խաղում Աստված ու միայն դրանից հետո Ազատանը մեկնարկում է Ազատանի օր տոնակատարությունը մշակութային ու համայնքային միջոցառումներով։ Խոշորացված համայնքում Ազատանը Ախուրյանից հետո ամենամեծ բնակավայրն է շուրջ 6000 բնակիչներով։ Գյուղի օրն առանձնահատուկ կերպով նշելը բնակիչները պարտադիր են համարում։ Այս տարին առաջին անգամ համախմբեց գյուղում եւ նրանից դուրս ապրող ծնունդով ազատանցիներին։ Արկ են համարել, եկել են իրենց պապական գյուղ, շատ են ուրախացել իրենց հետ զրուցելուց, բավականաչափ դրական էմոցիաներ եմ ստացել, այսօր մեր հետ կիսում են իրենց բնակավայրի, իրենց համայնքի օրը։ Շատերն են ասում թոնրի լավաշն ու տնական պանիրը յուրահատուկ համու հոտ ունեն, իսկ քանիսն են այսօր թոնրով լավաշ թխում, իհարկե քչերը։ Համու հոտը հենց այս տնական հացի մեջն է, թե չէ ինչ ֆրի հաց կսեն, չգիտես ինչ։ Երգիրը իր մշակույթով պետությունը։ Ազատանի օրը այս կարևոր մշակույթի պահպանմանն էր ուղղված նաև։ Ընդհանրապես ավանդույթներից շատերը հիմա աշխատում ենք պահպանել, լավաշ թխությունն է, յուղը պաների հետ պատրաստելու արարողությունն է, որը ցավոք էլի շատ քչերն են այսօր անում։ Գոբելեններից մինչև ավանդական ուտեստներ տոնի արդիվ տարբեր տաղավարներում համախմբվել էին գյուղի մշակույթի կենտրոնը, դպրոցը, ներկայացվել է այն արտադրանքը, որոնք արտադրվում են այս բնակավայրում։ Շատ շնորհակալ ենք բոլորից, ովքեր որ այսօր ներկա են գտնվում Ազատանում եւ նշում են մեր տոնը մեր հետ միասին։ Համախմբան նաև միջոցառում է շփվելու, համայնքի հետ կապված խնդիրները քննարկելու, լուծումներ առաջարկելու։ Երգով ու պարով պատմական անցյալը վերհիշելով ազատանցիները նշեցին իրենց օրվա գլխավոր ուղերձը՝ միասնություն, աշխատասիրություն եւ արմատների պահպանում։ Ազատանը մեր խոշորացված համայնքի այն բնակավայրերից է, որտեղ գյուղի մեծ մասը զբաղվում է հողագործությամբ եւ կռիվ է տալիս հողի հետ։ Տարերի պատմություն ունեցող այս բնակավայրը միշտ էլ առանձնացել է մարդկանց համերաշխությամբ, փոխօգնությամբ ու ստեղծարարությամբ։ Շնորհավոր տոնը Ազատանի, շնորհակալ եմ Ազատան համայնքի, որ մեր խմբակին տեղ են տվել։ Մենք կորսել ենք տարբեր տեսակի գորգեր, կարպետներ ու անում ենք էլ ավելի շատ աշխատանքներ։ Ունենալով մեծ պատմություն, մեծ անցյալ ու ինչու՞ չէ նաև շատ պայծառապագա, կարծում եմ, որ շատ կարևոր քայլ է նմանատիպ առիթը նշելու համար։ Նախկինում գյուղը ունեցել է մի շարք անվանումներ՝ Գանդմախ, Լիղարաքիլիսա եւ միայն 1945 թվականից այն վերանվանվել է Ազատան։ Հարուստ պատմություն ունեցող գյուղի օրը վարչական ղեկավարի խոսքով կդառնա ավանդույթ։ Հետամուտ եմ լինելու, որ ամեն տարի շարունակական լինի։ Տոնական օրը շարունակվել է մինչ երեկո եւ եզրափակվել հրավառությամբ։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։